որ ջուրը դատարկի, մեջքից ցենց սեղմում եք, ջուրը գալի դատարկվում, հա, արդեն դատարկ, բերանն էլ լավ մաքրում եք, տիղմ բան կարա լինի, մաքրում եք, ջուրը դատարկում եք, ավազի վրա պառկեցրել եք, պետք է սկսեք սիստոքային անել։ Հիմա նայ, եթե շատերը ինչ են ասում, այդ վաղ մի հոգի բերում է սրբիչը ոլորած, դնում է այս վզի տակ, որ գլուխը սենց լինի։ Գլուխը հետ գնա։ Հետ գնա, բայց ինչն է միշտ ասում, ախպեր, ավազ ա, չէ՞։ Այ ավազը ստե փորում եք, փորածը այս կողմ եք լցնում, գլուխը սենց կախվում ավազի մեջ, շնչուղիները բաց ա։ Ու դուք կարող եք անեք։ Փոքր երեխուն, օրինակ, որ մի քիչ փոքր երեխա է, ոնց ջուրը դատարկեք։ Սենց ոտերից սենց բռնում եք ձեր մեջքին, ոտերից ինքը կախված։ Այ սենց վազում եք, թափ տալով սաղ ջուրը դուրս է գալի։ Առաջ որ ձիեր կար, խեղդվածին գցում էին ձիու վրա, ձին ֆռսնում էին, այդ թափ տալով էլի դուրս Բայց երեխուն որ տենց անես, ուղեղը վիրավորած չի լինի։ Չէ, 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 ինքը թոքերի ինքը ջուր է։ Իրան ինքը բանանում, ինքը թափ տվեց, ինքը դուրս է գալի։ Ուղեղին է, արյունին։ Չէ, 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 այդ բան չի։